Հարգելի լրագրողներ, բոլորիդ արդեն հայտնի է Սեդա Սաֆարյանի պատճառով, երկրորդ նիստը հետաձգվեց, երրորդ նիստին ես դա արդեն չեմ ներելու։ Հակառակ դեպքում Արուն Արունով կմաքրվի։ Սեդա Սաֆարյանի հերթական խաղն է սա։ Խնդրում եմ Հայաստանի Հանրապետության օրենսդրության ու օրենքի մասնակիցներին, բերման ենթարկեք Սեդա Սաֆարյանին, ոչ թե հանցագործին նա ուզենա հոդված իջացնի եսին, ինչ կապիկություններ անի, Արունը Արունով կմաքրվի։ Ես դա իմ անունից եմ ասում եւ բոլոր իրավահաջորդների անունից, թող տանեն ինձ որպես մարդասպան դատապարտեն։ Նա այսօր ճիշտ է ներկայացրել, որ հետադարձ պատասխանը դատարան չի եկել իր անբաստանյալին քրեակատարողականում հանդիպելու, հանդիպման երկու ամիս ու կես է, երկու ամիս ու կես նա չի կարողացել հայց ներկայացնի նորից տեսակցություն նշանակիս։ Սա երկրորդ դատն, առաջի դատը հետաձգվեց անհիմն ու առանց ամոթանելու նա ներկայացնում է, որ դատը նշանակեք իմ կամքին ընդառաջ, իմ գրաֆիկին համապատասխան։ Ես կո գիտեն, երբ անջատեն, երբ կան, դուք ձեր գործը ո՞նց գիտեք, չէ՞։ Իրավաբանները ինքը գիտի, երբ կուզի կգա, երբ չի, որ դեպքում կարա ֆռացնի, ո՞նց կուզի, ո՞նց իրան կհարմարացնի։ Մի տասը թող, այդի մի տարիները, ես ուղղակի կուզեմ Փաշինյան էսի, լսի ու մի բան էլ մտածեն իրանք, մի քիչ խառնվեն։ Գոնե մի անգամ որ կարելի ամոթ, այս ընդհանրը ողբեսություններ են ու այդի բոլորն էլ հասկացա։ Սողոմոն Հակոբյանի ներողություն, ոչ մի մեղմացուցիչ, ոչ մի հանգամանք, արդեն 7 ամիս անց նա արդեն կոպիտ ասած ձեռը առել։ Սկզբից լացա լինում քննիչի մոտ, հետո ասում եմ ոչ մի բան չեմ հիշում։ Ու Սեդա Սաֆարյանը չգիտեմ որտեղից է հայտնաբերել այդ փաստաթղթերը, որ նա ունի հիշողության կորուստ, ես իմի սրտի վիրահատություն։ Հիշում է ինչա կատարվել, ինքը մոռացել է։ Գազանի մեջ եղած Ռուզան Հակոբյանը տեղում է, կարող եք իրան հարցակնել։ Ռուզան Հակոբյանը ստեղ է եւ նարե 7 տարեկան երեխան մորետ Անուշ ազգանուն չեմ հիշում։ Երեխան չի հիշում, իսկ ինտերնետի մեջ կա երեխան ոնց է ասում, ձազան դուռը բացեց փախավ, մենք մնացինք մեքենայի մեջ, կողի ձազաներն եկան, պատուանները ջարդին, իրանց հանեցին։ Երեխային դա սովորացել են, հոգեպես երեխային դարձել են իրանց կուրքը, իրանց եսիմի ինչը, որ երեխան ռուլոր կուրը, ո՞ր կարա։ Իսկ բոլորն էլ իմանան, երեք վթարված մեքենաները Արարատի բաժնում են, պիկապի վրա է ռուլը, գոյություն չունի։ Ես դա ասել եմ, հայտարել եմ, քնչականվել ու թող բացահայտեն ուրա։ Եթե ընդհանուր կրակը տեղի ունեցեք գազելի մեջ, գազելի ռույլ է, երկաթյա օղակը տեղում է, պիկապի նուրա, Toyota Hilux-ի։ Ես չգիտեմ, ես չեմ կարա մեկնաբանեմ, ես տեսել եմ, որ չկա։ Դրանով ինչ կարող էին թաքցնել և վթարի արագությունը, որ մինչև հիմա չեն կարում բացահայտեն, պատճառաբանելով, որ արգելակման տորմուզի հետքեր չունեցել, որ ճանապարհային ոստիկանությունը կարենա արագությունը, որտեղ արագությունը նշված չի մեջը։ Իսկ Սեդա Սաֆարյանի ասելով, որ կողի հարվածից ոնց է, դա կողային չի, դա գոյություն ունի կողքային հարված, գոյություն ունի դիմակողային հարված, ինք խպել է այն մասում, որտեղ որ տեղադրված էլ է ամբողջ մեքենայի գազի համակարգող ռեդուկտորը, այսպես ասած։ Իսկ Սաֆարյանը եթե ծնողի, եթե մայրը, եթե հասկանա մահացած ծնողների վիշտը, ես ծնողության մաթուրեսն եմ, ժենիկը հայրն եմ, ես խոսք սուղեցեմ Սեդա Սաֆարյանին, որ նա ծնող չի կոչվել, որովհետև մեր տնամարդության տակը չի մնել, ինչու համար, 7 ամիս, 6 ամիս մարդու երեխեք մահացին են, վիշտի մեջ ենք, մեկ օր, թո իրա պաշտպանի կողմից մի հատ բարեկամ մոտանալ, հենց ցանկություն ասել, որ դեպքը պատահ է, նա մարդ չի կոչվել։ Չէ, նոր այսօր բանն է, այն ոնց կարա ինչ-որ դատապաշտպան աշտի, որ այդքան ժորտ հավաքվիր, ընդել 3 անգամ հավաքվան։ Հարուր տոկոսով, եթե մարդը մի հատ խավի գողանալ, երկով ամեջ դատես է, մարդը 7 հատ մարդի սպանել, բոլորիս լրիվի մահացել, նույժել մատ մեր կառավարություն չանա դանալ, որ մարդ մահացել վերջը։ Բայց մահ էր կամ մահ։ Ոս որ հետ ենց իրանց համար, ոնց ուզեն են ձևինել կանեն է։
Վերջն իրան վերջն ելնի 7 համիս, 6 համիս, տարապես է մի Արտաշատ, Վեդի, Եղեգնաձոր։ Այդ շատ ցինուն բան չէ, շատ ահավոր բան է։ Ինչ որ պատկերացես ոնց, վերքիդվան աղքց է մշտական։ Հիշեցեն, որ այդ բանը դես ելավ։ Չի կարել վերջդի վերջտրվի։ Մարդը զոհի տվե, 7 հատ զոհի տվե։ Եթե հարևանը հարևանի խփել աշկ խանել, տանցեն 8 տարի, 6 տարի դատեսեն, վերջն իրան դիքը վերջավորությունն էլի։ Դա վերջնիշ կլի, այդ մեր կառավարությունը ինչ մտածել։ Մետրոլի մասին խոսացիր եք, քնիչի հետ իրար հետ խոսացիր եք։ Ինքն ասես ես հետևեմ, կուղեմ, կնայեմ ինչ եղե, բայց հայ ձևն էլ ծածկին ու գնաց։ Իրա պատճառ հայ ձևն էլ իհա չեկավ։ Եթե կոռուպցիան չկա, եթե ոչ մի բան չաշտել, վերջն այդ մարդ եղոտ պետության նախագծ չի, որ այդքան տարապես են իրավան։ Մատ հեյվան վայքեցի, հեյվան, խոտակեր։ Մարդը որ 50 հատակություն չի տսե դանդաղանը, այն մարդ չի կոչվելի։